Բաքո Սահակյանը փաստեց Արցախի սահմաններում լարվածությունը նվազել է, բայց նաև նշեց, որ դիվանագիտական ու տեղեկատվական մակարդակներում սպառնալիքներն ավելանում են։ Այս ամենը ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ հակառակորդի նպատակները ու դրանց հասնելու ձևերը չեն փոխվում, եւ ադրբեջանա-Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորումը ուժային տարբերակով շարունակում է գերակայել նրա ռազմաքաղաքական օրակարգում։ Եվ դա մենք չենք կարող հաշվի չառնել։ Նախագահը ևս մեկ անգամ շեշտեց Արցախում անվտանգության հետ կապված թեմաներն առաջնային են, 2019-ին կշարունակվեն պաշտպանության բանակի արդիականացման և առաջնագծի ամրապնդման աշխատանքները։ 2019 թվականին կշարունակվի բանակաշինության ոլորտում բոլոր նախատեսված ծրագրերի իրականացումը ըստ հաստատված ժամկետների և ապահովելով կատարված աշխատանքների բարձր որակ։ Նման մոտեցման հիմքում ընկած է այն ակնհայտ ճշմարտությունը, որ ինչքան ուժեղ լինեն մեր զինված ուժերը, այնքան ավելի ամուր ու կայուն է լինելու իրավիճակը սահմաններում և մեր տարածաշրջանում։ Արցախում պաշտպանությունն ամրապնդում են, սակայն գերադասելի են համարում հակամարտության քաղաքական կարգավորումը։ Այս հարցում Ստեփանակերտի մոտեցումներն ամփոփ են մնացել և 2018-ին, և 2019-ին։ Բաքո Սահակյանը հայտարարեց, որ հակամարտության կարգավորումը պետք է ընթանա խաղաղ ճանապարհով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների Հովանու ներքո և բանակցություններին Ստեփանակերտի լիարժեք մասնակցությամբ։ Մենք բազմիցս նշել ենք, որ Արցախյան կողմը պատրաստական է ամենայն աջակցություն ցուցաբերել ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների միջնորդական ջանքերին, ուղղված հակամարտ կողմերի շփման գծում միջադեպերի կանխարգելման ու կայունության, բանակցային գործընթացի շարունակականության համար բարենպաստ պայմանների ապահովման։ Շարունակվել են Արցախի միջազգային ճանաչման ուղղված ջանքերը, Արցախ այցելած պատվիրակությունների թվի ավելացումը հուշում է, որ Արցախը տեղեկատվական շրջափակման ենթարկելու Ադրբեջանի ջանքերը անարդյունք են։ 2018-ին տարբեր պետություններից և միջազգային կազմակերպություններից Արցախ է ժամանել 70-ից ավելի պատվիրակություն։ Մենք շարունակելու ենք կառուցողական ներդրում ունենալ տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանման, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում համառորեն հետամուտ լինելով բանակցային լիարժեք ձևաչափի վերականգնման։ Շարունակական են լինելու նաև միջազգային հարթակներում Արցախի մասին ճշմարտացի տեղեկատվության տարածումը։ Բաքո Սահակյանի խոսքով Արցախի արտգործնախարարությունն էլ իր հերթին է ակտիվացնելու ջանքերը միջազգային հարթակներում պարբերաբար տեղեկատվություն ներկայացնելով Արցախում տիրող իրական դրության մասին։ Նորեր Հովսեփյան, ժամը լրատվական։